Ազգային ժողովի մեծ արգոն նահագա, հարգելի փոխնախագահներ, հարգելի գործընկերներ, ինչպես հայտնի է, հունիսի 26-ին ուժի մեջ է մտել սահմանադրության փոփոխությունները, որոնք մենք ազգային ժողովը հունիսի 22-ին ընդունել էր։ Այդ փաստով պայմանավորված սահմանադրական դատարանի մասին օրենքի 88-րդ հոդվածի անցումային դրույթները ըստ էության անհրաժեշտ է համապատասխանեցնել սահմանադրության 213 հոդվածի նոր խմբագրությանը, և դա ըստ էության հրատապ խնդիր է, որովհետև օրենքը փաստացի հակասում է սահմանադրությանը, և այդ խնդիրը մենք հրատապության կարգով պիտի լուծենք։ Ըստ այդմ ձեր քննարկմանն եմ ներկայացնում ազգային ժողովի որոշումը 2020 թվականի հունիսի 30-ի 11:00-ին գումարված ազգային ժողովի արտերտն ստաշրջանի օրակարգային հարցի քննարկման հատուկ ընթացակարգի մասին։ Որոշման առաջին կետով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագծի փաթեթի երկրորդ ընթերցման քվեարկությունը կազմակերպել առաջին ընթերցման ընդունվելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Եկեք երկրորդ առաջին ընթերցման ընդունված փաթեթի նախագծերի վերաբերյալ գրավոր առաջարկները, ինչպես նաև գլխադասային հանձնաժողովի եզրակացություն ներկայացնելու համար սահմանել երեքական ժամ։ Այս է նախագիծը, խնդրում եմ կողմ քվեարկել։ Հատուկ ընթացակարգի վերաբերյալ կարող եք հարցեր ուղղել զեկուցողին, հարցերի համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, պարոն Հովակիմյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակություն, հերթագրում։ Սերգեյ Ատոմյան հանում է հարցը, Ալեն Սիմոնյան հանում է հարցը, հավ ելույթները։ Եվ այսպես, պարոն Հովակիմյան, եզրափակիչ ելույթի իրավունք ունեք, ասելիք չունեք, շատ լավ։ Այդ դեպքում քվեարկում ենք այս որոշման նախագիծը։ Քվեարկության է դրվում 2020 թվականի հունիսի 30-ին գումարված ազգային ժողովի արտահերտ նստաշրջանի օրակարգային հարցի քննարկման հատուկ ընթացակարգի վերաբերյալ ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 77, դեմ 0, 0, 0, որոշումն ընդունվել է, կարող ենք քննարկել օրակարգային հարցը։